Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Շնորհակալություն պարոն Գալստյան, տարեկան հաղորդումը ներկայացնելու համար։ Ես մի քանի հարց ունեմ։ Նախ կուզենայինք խոսայինք, ձեր կարծիքն եմ ուզում լսել։ Ֆինանսական համակարգի հաշտարի մասին օրենքի 21-րդ հոդվածի առաջին մասով ասում է հաշտարը կարող է լինել մի քանի պայման է նշում, մեկ թվում բարձր հեղինակություն ունեցող անձը։ Ես կուզենայի հասկանալ, որն է բարձր հեղինակություն ունեցող անձը, արդյոք այստեղ կարիք չկա օրենքի որոշակի բացվածքի, որովհետև դա կարող է դիտվել շատ սուբյեկտիվ կամ նաև օբյեկտիվ։ Այս մասին եթե կլինեն առաջարկներ, կարծում եմ կարելի է քննարկել նաև օրենսդրական փոփոխությունների մասով։ Երկրորդ հարցը վերաբերում է հետևյալին։ Տեսեք, ընդունենք որևիցե վարկային կազմակերպության կողմից կամ բանկի կողմից, առևտրային բանկի կողմից, որևիցե անձի գույքը արտադատանական կարգով պետք է իրացվի, այսինքն պարտավորությունը չի կատարվի և գույքը պետք է իրացվի, ու գնահատող ընկերությունը գույքը գնահատել է ինչ-որ X չափի, որից հետո տվյալ անձը փորձագիտական եզրակացություն է, անկախ փորձագետների կողմից փորձագիտական եզրակացություն է վերցնում, որի արդյունքում փորձագիտական եզրակացությունը գնահատող ընկերության տված գնահատականից տարբերվում է, ավելի բարձր է լինում։ Այդ դեպքում կենտրոնական բանկը ինչ միջոցներ է ձեռնարկում, որպեսզի տվյալ առևտրային բանկում կամ վարկային կազմակերպությունում ձևավորվի կրեդիտորական պատ։ Հաջորդ հարցը հետևյալի մասին է։ Տեսեք, 2020 թվականը, ոնց որ դուք ասացիք, բազմաթիվ բացատրության վրա ազդող բացական երևույթներով աչքի ընկավ, չեմ կարող չառանձնացնեմ պատերազմը, շատ են քաղաքացիների կողմից հարցերը, այօրինակ պատերազմին մասնակցած անձիկ ինչպիսի է արտոնություններ կարող են ստանալ, թեև այս մասին կառավարությունը որոշակիորեն որոշումներ ընդունեց, բայց կուզենայի այս մասով դուք անդրադարձ կատարեք և չեմ ուզում հարցը կրկնվի նաև, բայց քանի որ նախընտրական շրջանում ենք, ես շատ քաղաքական ուժերի կողմից նաև նկատում եմ որոշակի խոստումներ, որ հնարավոր են վարկերը զրացվեն, հնարավոր են, որ վարկերը այսպես ասած ճրվեն։ Ես կուզենամ դուք որպես տվյալ ոլորտի մասնակետ տակ գնահատական, դա ինչքանով է իրատեսական, քանզի կարևոր եմ համարում, որ մեր քաղաքացիները իմանան, ինչքանով է բանկային համակարգում հնարավոր վարկերի զրացում կամ օրինակ դասակարգված վարկերի վերանայում։ Այս հարցին կուզենայի պատասխանել։ Առաջի երկու միկրոհարցերին ես հակնդեմ բանով էլի դիմեմ դրական առումով ձեզ, եթե կարծում եք այնտեղ օրենքը բացելու ավելի մեծ կարիք կա, որովհետև այդ հեղինակության պահը ոչ միայն դրված է հաշտարարի համար, այլ նաև կա կենտրոնական բանկի և այլ և այլ։ Եթե կարծում եք, որ ավելի սպեցիֆիկ բնորոշում կա, օրինակ նախագահը դեռ մակրոտնտեսական գիտելիքներ, համակարգի վստահություն և այլ ինչ-որ ցած բաներ կա, եթե կարծում եք, որ այդտեղ ավելի բացելու որ տեղ կա, եկեք քննարկենք, խնդիր չեմ տեսնում, կարող ենք բաց քննարկել, հասկանալ կօգնի մեր գործին, թե չի օգնի, եթե կզգանք, որ կօգնի, միանշանակ կգնանք փոփոխության ճանապարհով, ավելի կճշգրտենք, բոլորիս օգնած կլինենք այդ առումով։ Գույքի գնահատման հետ կապված խնդիրները բազում են, դուք նշում եք հաճախորդի կողմից, եթե ես չեմ սխալվում, մեր իրավական կարգավորումներով մենք 3 ընկերություն ենք պահանջում, որպեսզի կարծիք հայտնեն նույն գույքի վերաբերյալ, որտեղ այդ տարբերություններ լինեն, այդ որոշակի բաներ ա լինում, բայց հիմա մի հատ ավելի լուրջ խնդիր ենք բախվել, այն օրը մեր բանկի ղեկավարները իմ խնդրանքով և կառավարության արդարադատության նախարար հետ էին հանդիպում ունենում, շատ մեծ խնդիր է առաջանում, երբ որ դու ունես գույք, մեկ էլ գույքի կադաստրային արժեքի հսկայական փոփոխություն ա լինում ու բանկը սկսում ա չկարողանալ իրացնել այդ գույքը, ուտեղ շահութահարկի հարցը առաջանում և այլ ենդերսի հարցը առաջանում, այդ հսկայական խնդիրա, որի մեջ մտել ենք, հիմա փորձում ենք այդ հարցերը կոմպլեքս նայել, էլի, որ չլինի միակողմանի մոտեցում, ինչ-որ միկրոխնդիր լուծման տեսանկյունից։
Երրորդը պատերազմի հետևանքներ, ինչ է արվել ու ինչ կարա արվի։ Ըստ էության ես դες կարամ տամ այս պայի դրությամբ ինչ է արվել, անելիքները մի քիչ կարծում եմ կառավարության սոցիալական քաղաքականության դաշտում կլինի, բայց առանց կառավարությունից որևէ օժանդակություն ակնկալելու Հայաստանի Հանրապետության ֆինանսական համակարգը մոտավորապես 2.5 միլիարդ դրամի վարկաններ էլ զոհվածներին, զոհվածների կամ կորածների ընտանիքների անդամներին եւ վիրավորներին։ Հա, այդ խոսում եմ բանկերի եւ վարկային կազմակերպությունների մասին, 2.5 միլիարդ դրամ առանց կառավարությունից մի դրամ օժանդակություն ստանալու։ Լավ, այդ ֆիքսենք, որ բիզնեսը 2.5 միլիարդի օժանդակություն առել, հա։ Ինչ կարելի է անել սոցիալական քաղաքականության տեսանկյունից, շատ բան կարելի է անել, բայց պետք է նայել բյուջետային հնարավորությունները, որը նաև կապված է ձեր հարցի հետ։ Բայց չեմ ուզում կրկնվել, ավելի բան չեմ կարող ասել, ինչ որ պարոն Խաչատրյանի հարցին պատասխանեցի։ Այդտեղ ինձ ամենամտահոգող հարցը այն է, կառավարությունը կարա ունենա ցանկացած տիպի սոցիալական քաղաքականություն, բայց սոցիալական քաղաքականությունը չպիտի հանկարծ կոնֆլիկտի մեջ մտնի մեր երկարաժամկետ զարգացման հեռանկարների հետ, որովհետև երկարաժամկետ զարգացման հեռանկարը ենթադրում է, որ երկրում ապրող անհատը կամ ֆիզիկական անձը կամ իրավաբանական անձը, երբ որ կնքում է կոնտրակտ մեկ այլ իրավաբանական անձի հետ, այդ կոնտրակտը պիտի հարգի։ Այդ անկյունաքարային ու առանցքային էլեմենտը հասարակության զարգացման ընթացքում, որովհետև վստահությունը կապիտալիզմի հենքն է։ Եթե մենք ուզում ենք ունենանք բարեկեցիկ հասարակություն, մենք պիտի գնանք կրթենք մեր հայրենակիցներին, մենք պիտի օժանդակենք մեր հայրենակիցներին, ըտե խնդիր չկա, բայց ոչ մի սոցիալական քաղաքականություն չպիտի այդ երկարաժամկետը ոնց որ խարխլի։ Արձագանք կան։ Շնորհակալություն առաջին հարցի մասով, հերնակցության մասով, չգիտեմ, ամեն դեպս ես առաջիկայում փորձեմ որոշակի առաջարկներ ներկայացնել, որովհետև օրինակ իմ մոտ հարց է առաջանում, օրինակի համար իմ գործընկեր Արտակ Մանուկյանը կարող է հավակնել, թե չէ, հարցուկ ունի բարձր հերնակություն, թե չէ, ըստիս ունի, բայց ըստ որևիցե կառույցի միգուցե չունի, ես ուզում եմ այդ հարցի պարզաբանում ստանալ։ Երկրորդ հարցի մասով, գնահատող ընկերությունների մասով, երբ որ խոս գնաց, ձեր հետ համաձայնեմ, ուղղակի հարցադրում չանեմ, որպես խնդրանք, հաշվի առնելով այն հանգամանքը, որ կենտրոնական բանկին բացառիկ լիազորություն է տրված, սպառողների շահերի պաշտպանությամբ է նաև կենտրոնական բանկը զբաղվում, ես կուզենայի դուք որպես ԿԲ նախագահ դրան մեծ ուշադրություն դարձնեք, որովհետև թե այլ հարցերում շատ դեպքերում պարզաբանում հետևյալն է լինում, քաղաքացի իրավական հարաբերության մասին է խոսքը լինում, տվյալ դեպքում կենտրոնական բանկին լիազորված է սպառողների շահերի պաշտպան լինելու ֆունկցիան, ու ես առումով գտնում եմ, որ կենտրոնական բանկը մեծ անելիք ունի։ Մնացած մասով թերևս ասելու բան չունեմ, շնորհակալություն։ Արձագանքի կարիք կա, կամ որոնք ասում։ Շատ կարճ, եթե թույլ տաք, կրկին այդ առաջին հարցի հետ կապված կնայենք հենց առաջարկները, եղավ շահագրգիր կերպով կնայենք, տեսնենք ձեր առաջարկները, իրար հետ կքննարկենք, ոչ մի խնդիր։ Սպառողների շահերի պաշտպանությունը ուզում եմ ասել, որ մեր ամենակարևոր գործառույթներից մեկն է, այսինքն իրան կենտրոնական բանկում տրված է հատուկ ստատուս։ Ուղղակի իմ դիտարկումը ներ, որ տեղել պտի ավելի շրջահայաց լինենք, որ հանկարծ սպառողների շահերը պաշտպանելով չստեղծենք մի հատ բիզնես հնարավորություն արկածախնդիրների համար վնասելու ֆինանսական համակարգի ընկերություններին, ոնց որ մի քանի անգամ մենք այդ երևույթի հետ առնչվել ենք, դրա համար կոմպլեքս է պետք ամեն ինչ նայել, գնայենք ու մեր ուշադրության կենտրոնում այդ ոչ մի խնդիր չունենք, էլի առանց ստորաբաժանում ունենք, որ ավելի ենք ուժեղացնելու մստար։ Կարող ենք ազգային ժողով ռեսուրս ենք խնդրելու, որպեսզի այդ ֆունկցիան ավելի ուժեղացնենք։